Բարեկարգ ճանապարհներ լուսավոր ու մաքուր քաղաք, հենց այս խոստումներով է հայկական վերածնունդ կուսակցության վարկանշային թեկնածուն հրազդանցիներին հորդորում ապրիլի 2-ին քվեարկել իր օգտին։ Արթուր Միսակյանը ծանոթ է հրազդանում թե երիտասարդներին և թե տարեցներին հուզող հարցերին և վստահեցնում է, որ իրենց քաղաքական ուժը կլուծի բոլոր խնդիրները։ Իմ բազմաթիվ հանդիպումների ժամանակ մարդիկ օրինակ ասում են, որ ձեր առաջարկած այդ ծրագրերից մեզ դուր է գալի օրինակ առանց կանխավճարի այդ բնակարան ձեռք բերելու խնդիրը։ Սոցիալական բնակաշինության ծրագիրը հայկական վերածնունդ կուսակցության նախընտրական ծրագրի երիտասարդական բլոկում է։ Պետական աջակցությամբ առանց կանխավճարի ու հիփոթեկային ցածր տոկոսադրույքներով կառուցվող բնակարանները ըստ թեկնածուի կլուծեն միանգամից 3 խնդիր։ Մարդը աշխատում է, շենք է կառուցում։ Երկրորդը, մենք կանխում ենք արտագաղթը, մարդը չի փնտրում մոտար ափերում արդեն աշխատանք։ Եվ երրորդը, երիտասարդ ընտանիքը կարողանում է մաչելի պայմաններով բնակարան ունենալ։ Հայկական վերածնունդ կուսակցության առաջնորդ Արթուր Բաղդասարյանն էլ ներկայացնելով իրենց առաջարկած ծրագրային 30 կետերը նշեց, որ հենց դրանց իրագործմամբ էլ Հրազդանում և Հանրապետության մյուս քաղաքներում առաջընթաց ու փոփոխություն կգրանցվի։ Մենք կողմ ենք, որ մենք մոտիվացված պայքարենք, աշխատենք Հայաստանում մի բան փոխենք։ Առաջարկում ենք մրցունակ ծրագիր և նոր աշխատատեղերի ստեղծում և գործազրկության արմատական հաղթարում, կենսաթոշակների բարձրացում, ավանների վերադարձ։ Կուսակցության ծրագիրը ներկայացնելուց հետո Բաղդասարյանը բոլոր հրազդանցիներին հորդորեց, կարևորելով սեփական ձայն ու սեփական քվեն, անպայման մասնակցել ընտրություններին ու կատարել գիտակցված ընտրություն։ Մարիանա Դանիելյան, Անդրանիկ Արսենյան, ժամը լրատվական։